Արդեն տարիներ շարունակ ավանդույթ է դարձել Ջավախքի Գարուն երգի Պարի մրցույթ փառատոնը, այս մասին տեղեկացնում է Աշուղ Ալիք Ջավախքը։ Սիրելի հայրենակիցներ, Սյուն թվականի օգոստոսի 9-ին Ախալքալագի մշակույթի տանը տեղի կունենա Ջավախքի Գարուն երգի Պարի մրցույթ փառատոնը։ Ասենք, որ ավանդական սա հերթական, ավելի ճիշտ 14-րդ փառատոնը։ Ծրանով երևի թե ամեն ինչ ասված է 14-րդ փառատոնը, ես ցանկանում եմ բոլոր մասնակիցներին հաղթանակ, հրավիրում ենք բոլորիդ մասնակցելու այս երկի պարի մրցույթ փառատոնին։